շնորհակալություն, պարոն Բաքոյան։ Նախ շնորհակալ եմ, որ այս լսումները այսօր դարձավ իրականություն, որովհետև հիշում եմ 18 թվականի փետրվար ամսին Ելք դաշինքի կողմից նախաձեռնվեց լսումներ մարտի 1-ով, որտեղ հիմնական զեկուցողը ես էի, որպես փաստավակ խմբի անդամ։ Այստեղ շատ հիշատակվեց փաստավակ խմբի կողմից հավաքագրված փաստերը, նաև խոսվեց դրանց ներառումը եվրոպական դատանի կողմից, որովհետև իշխանությունները նպատակ չէին դրել, որպեսզի տեղեկատվությունը հասանելի դառնա նաև բարձրաստիճանի դատարաններին, ավելին, իշխանությունները խնդիր էին դրել ամեն ինչ կոծկելու։ Եվ փաստավակ խմբի ստեղծումը մի քանի էտապով եղավ։ Հիմա պարոն Եգորյանը, որին շատ շնորհակալ եմ իրավական պարզ լեզվով բացատրելու համար, որտեղ իրավական լեզուն այնուամենայնիվ լինում է նաև շատ բարդ հասկանալու համար, եւ դուք կարողացաք մեզ տեղեկացնել, թե ինչ փուլերում ենք գտնվում, 2008-ից անցել է 17.5 տարի, եւ մենք ունենք այդ որոշումը։ Ես ափսոսում եմ, որ ՄԻԵԴ-ի որոշումը կայացրեց ՄԻԵԴ-ը։ Այդ որոշումը պետք է կայացներ Հայաստանի Հանրապետությունը։ Այդքան մարմիններ ունենք՝ Արդարադատության նախարարություն, գլխավոր դատախազություն, որից մեծ ակնկալիքներ ենք ունեցել, եւ պարոն տիկին դատախազին, ես երբ որ մենք ընտրում ենք, ես իմ համար ասել եմ, որ մարտի 1-ը եւ հոկտեմբերի 27-ը իմ առաջնահերթությունների մեջ է մտնում մեր երկրի համար, եւ ստացել եմ հավաստիացում, որ դա նաեւ առաջնահերթությունների մեջ է մտնում ապագա գլխավոր դատախազի համար, բայց այս տարվա գլխավոր դատախազի զեկույցից բացակայեց մարտի 1-ի եւ հոկտեմբերի տարեկան զեկույցի ընթացքում մասը, բայց դրա մասին չեմ ասում։ Հիմա դուք հիշատակեցիք Վահե Գրիգորյանին, բայց ինքը ՄԻԵԴ-ում է, եւ հիմա ես չգիտեմ, գովեմ, դա հետևանք կունենա Վահեի համար, թե չէ, որտեղ Վահեն մինչեւ իշխանության մեր գալը հսկայական ծավալի աշխատանք էր կատարում եւ կատարված էր, որ մարտի 1-ը, որ գարնան առաջի օրն էր, հիշում եք, կորսված գարնան առաջին հենց բանում Նիկոլ Փաշինյանը ասում էր. «Ժողովուրդ, վաղը մարտի 1-ն է, գարուն է»։ Բայց չթողեցին այդ գարուն, ինչի, որովհետեւ սահմանական դատարան պետք է մտնեինք, եւ սահմանական դատարան մենք չկարողացանք մտնենք։ Ռոբերտ Քոչարյանը, ճիշտ հիշատակեցիք, փետրվարի 23-ին կարծեմ, որ Մոսկվայից գալուց միանգամից հավաքել էր ուժայիններին եւ հաթաթա էր տվել, ուժայինները մի քիչ վախեցել էին։ Այդ հաթաթան շատ ծանր նստեց մեր երկրի համար, դա ծնեց մարտի 1, որովհետև այդ հաթաթայից հետո պլանավորվեց կեղծիքների մի ամբողջ համակարգ, որը իրականացվեց այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության կողմից։ Դա կոչվում էր գործակալների կողմից ստացված տեղեկություն, որը իրացրեցին ներքին գործերի նախարարության միջոցով։ Դրանից հետո ազգային անվտանգությունը մնաց ստվերում։ Հետո ես հիմա կպատմեմ որտեղ հայտնվեցին, ձկան խանութի այդ վերևի շենքերը եթե տեսնում եք, այնտեղ դուք դիպուկահար էիք ման գալիս։ Իրանք այնտեղ էին։ Ողորմի Հրաչ Հարությունյանին, բայց ինքը շատ բան գիտեր դրա մասին, բայց դա մեզ փաստավակ խմբին հասանելի դարձավ, որովհետև պարլամենտական հանձնաժողովը պարոն Նիկոյանի կողմից գլխավորած մի հատ զրույց էր ունեցել լրագրողի, որտեղ Նիկոյանը ասել էր, որ սենց տեղեկատվություն կա, մենք դրանից բռնեցինք եւ գնացինք առաջ եւ Տիգրան Աբգարյանի սպանության պահով մեկ էլ դիպուկահարը հայտնվեց, որը շերիֆի հրամանով կրակեց։ Հետո այնպես գետնին, այսպես Պլաստունսկի գնաց, կորավ եւ ոչ մեկը չկարողացավ իրան գտնի։ Դա այն առեղծվածներն են, որը սարքվում էր Աղվան Գառնիկովիչի թեթև ձեռքով, Վահագն Հարությունյանի միջոցով։ Այստեղ նստած է Դավիթը, Խաչիկը Դավթյան, Խաչիկի ոտքը Չերոմուխայից պոկվել էր, բայց կախված էր մնացել։ Այդ վիճակում քննիչը հարցաքննության է տանում եւ որպեսզի կորզի իր ցանկալի բանը, ինչ են արել Խաչիկի գլխին։ Վիրավոր ոտքը սեղմել են։ Ես խնդրում եմ, այս հաղորդում ընդունեք, քննիչը հայտնի է եւ եթե ինքը աշխատում է, ինքը պետք է պատասխան տա։ Ես համոզված եմ, որ քննիչը չի ստացել արժանի մեղադրական եզրակացություն, միայն մի դեպքն եմ ես ասում։ Հիմա մարտի 1-ը սահմանական դատարանի բակում եւ ներսում ավտոմատավորներ էին։ Դուք տեսել եք աշխարհում այդպես բան։ Ափսոս Վլադիմիր Վարդյանը այստեղ չի, որ հաստատի որպես աշխատակազմի ղեկավար, այդ ավտոմատավորները ինչ էին անում սահմանական դատարանի ներսում եւ բակում։ Մենք հիշատակեցինք Աֆյանին, բայց մարտի 1-ը մի քանի էտապներով ա եղել այդ օրվա ընթացքում։ Առավոտյան դեպքեր, որտեղ մարդիկ գտնվում էին այդ տարածքում, հետո կեսօրը, երբ որ մարդիկ փրկվելու համար տեղափոխվեցին Ֆրանսիայի հրապարակ, հետո երեկոյան դեպքեր, բայց կառավարում փոխվել է, այստեղ հիշատակվեց կառավարման երկու շտաբների մասին։ ներքին գործեր ուժային բլոկ, բայց մոռանում են կառավարման ամենակարևոր օղակը՝ Հանրապետության հրապարակում, կառավարության շենքում, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Ինչի՞ չենք հիշատակում։ Ես ինձ հետաքրքիր է, Աղվան Հովսեփյանը վերջին հաշվով պետքա բացատրի այդ քննչական խմբերը, որոնք ստեղծված էին, 100-ից ավել քննիչներ են ներգրաված։ Իրանք մեղավոր չեն, իրանք ուսադիր կրող մարդիկ են, իրանց պարտադրել են ապօրինի գործողություններ, բայց դա բերել է նրան, որ 17 տարի հետո մի էդ նա ասել, որ մարտի 1-ը բացահայտված է, որտեղ կառավարման հստակ առանցք է ունեցել։ Այո, Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, իսկ ուր է Վարդան Օսկանյանը, որ աշխարհով մեկ գոռում էր, որ բանա, եկեք Հայաստանում զինված խմբավորումներ են, բայց իրականում Հայաստանում զինված խմբավորումները իրականացվում էին գործող իշխանության կողմից, ավելին, դա դեռ քիչ էր։ Լեռնային Ղարաբաղից բերեցին 700-ից ավել ուսադիր կրող եւ ոչ թե շարքային անձնակազմ, ենթասպա եւ սպա, եւ տեղակայեցին կոնկրետ վայրերում, որը մենք բացահայտեցինք, մի մասն էլ գտնվում էր կառավարության շենքում։ Փաստավակ խումբը 5 զեկույց է ներկայացրել։ Դա կոնկրետ առաջինը եղել է Համլետ Թադևոսյանի մասին զեկույցը, որի հրապարակումից հետո, որը նաև միջազգային մեր մանդատի շրջանակում է եղել, մեկ էլ պարզվեց, որ մենք վտանգավոր ենք։ Փաստավակ խումբը 5 հոգուց բաղկացած։ Հետո, երբ որ արդեն 18 թվականին այստեղ էի, Կոստանյանը մոտեցավ, ասեց. «Պարոն Քոչարյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, թե ոնց է լուծարվել փաստավակ խումբը», ասեց՝ «Գիտեմ»։ Բերեց այն դանոսը, որը գրվել է այն ժամ երբեմնի, նու դանոսը մի քիչ կոպիտ եմ ասում, այն հաղորդագրությունը, որ տվել է Վահե Ստեփանյանը, որ եղել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար, որը նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատակազմի ղեկավարն էր, գրել է, որ պատկերացրեք, ընդդիմությունը փաստավակ խմբի այստեղ ազգային ժողովի տարածքում գտնվող տարածքում ճնշում է իշխանությանը։ Ես է Տիկին Սաֆարյանը։ Լավ, ես կարա Տիկին Սաֆարյանը ոնց պետք է ճնշեր։ Դա իրականություն է եղել։ Այն առումով ոչ թե ճնշումների, այլ որտեվ իրենք հասկացան, որ Համլետ Թադևոսյանի զեկույցը շատ հեռու տանող բաներ է բացահայտել։ Զեկույցը իրենք կարդացել էին։ Հիմա հարց առաջանում, արդյոք երկու մարդ ընդդիմությունը ներկայացնող Հայ ազգային կոնգրեսը եւ Ժառանգությունը կարային այսպիսի զեկույց պատրաստեն։ Իհարկե ոչ։ Ինչի՞ է ստացվել դա, որտեղ մենք ունեինք հասարակության լայն շրջանակների աջակցություն։ Մենք ինֆորմացիայի պակաս չունենք։ Պատկերացրեք, այս հսկա շարժումը, մարդիկ, մասնագետներ, նաև գործող իշխանության շրջանակում, ազգային անվտանգության ծառայություն, անուններ չեմ տա, չնայած Սամվել Հովհաննիսյանի անունը տվել եմ, տուժողների իրավահաջորդները Սամվելի հետ շփվել են, ճիշտ է։ Փայլուն մի քննիչ, որին հոկտեմբերի 27-ի գործով, որը արդեն դուրս էր եկել, թե մեկուսարանում հոգեմետ դեղերը ով ա տվել, նրան անմիջապես Աղվան Հովսեփյանը քրեական գործ հարուցեց, որտեղ պիտի լիկվիդացնեին, որտեղ Սամվելը շատ բաներ էր տիրապետում նաև հոկտեմբերի 27-ով։ Ես հիմա Սամվելի հետ կոնտակտ չունեմ եւ կարծում եմ իր աջակցությունը ինձ եւ Տիկին Սաֆարյանի եղել է հսկայական։ Էլ եղել են իրավաբաններ, ասենք Դավիթ Հակոբյանը, որը տուժող էր հոկտեմբերի մարտի 1-ի գործով, եւ ինքը որպես բարձրակարգ իրավաբան, կարծեմ պարոն Վարդյանից կուրսեցի էր, ինքը մեծ աջակցություն է ցույց տվել մեզ զեկույցների պատրաստան։ Հիմա զեկույցների մասին չի։ Ինչ պարզվեց Համլետ Թադևոսյանի պարագայում։ Սկսեցին թե փորձագետներին, թե քննիչներին գցեն ծուղակը։ Ստիպված որպեսզի ասեն, որ ցուցարարներն են նռնակը նետել, սկզբից ասեցին F1 գրանատ։ Դե մոռանում են, որ ես գոնե պաշտպանության նախարարությունը բարձր պաշտոն եմ մնացել եւ F1 գրանատը պատկերացնում եմ։ Եթե դա գցեին ցուցարարները, այնտեղ ոչ մեկը սաղ չէր մնա, նեղ միջավայրում։ Հետո ասին, չէ, RGD է։ Դա էլ չէր ստացվում, որովհետև RGD-ի պարագայում պետք է բեկորային վնասվածքներ հայտնաբերեին փորձագետներ, որը այդպես էլ չէր հայտնաբերվում։ Հետո պարզվեց, որ Համլետ Թադևոսյանը իր գրպանի, այստեղ եմ ասում, ունեցել է ձայնազդանշանային նռնակ, որը ամենայն հավանականությամբ պայթել է, երբ որ ընկել է գրպանից, իր համապատասխան օրգանների շրջանակում գետին չհասած։ Եվ ինքը մահացել է ոչ թե դրա վնասվածքից, այլ շոկից։ Վնասվածքի շոկից։ Այդ ամբողջը իրականացրել ենք, հայտնաբերել ենք եւ հետո կանչել ենք այն վաշտի բոլոր այն զինծառայողները, որոնք բեկորային վնասվածք են ստացել, չգիտես ինչի հետևի մասից, ոտքերի։ Եվ ոչ մեկի մոտ բեկոր չի հայտնաբերվել։ Կասկածելի է, չէ՞։ Ինչպիսի կեղծիքների մեքենա են անում։ Երբ որ փորձագետին, եթե կորսված գարուն նայել եք, ես հարցնում եմ, տղա ջան, դու վերջը դատվելու ես, էս ինչ ես գրել։ Կոշիկների մեջ ստիպված բռնում են ՌԳԴ-ի դետոնատորի բեկորները դնում էին, էլ չէին իմանում ոնց նկարագրեն, որտեվ հետո են դրել։ Դրանք փաստեր են։ Դա կազմակերպված բնույթ է գրել այս ամբողջը, եւ այդ կազմակերպված բնույթը, ինչպես նշեց պարոն Եկարյանը, դետալային չի, խմբակային է եղել։ Զեկույցներից մեկը շատ կարևոր։ Այստեղ հարց հնչեց համազգեստների մասին։ Հայտնի ցանկը, ցուցակը, այնպես չի, որ ցուցակ հենց այնպես հայտնվել է փաստավակ խմբում, կոնկրետ իմ ձեռքում է ցուցակը, պարզա որ եկել է բանակից, որտեղ իր այն պահեստում էլի ազնիվ մարդիկ կային։ Բայց ես չէի խմբում ասում, թե ուր եմ առաջարկում գնանք իր այն պահեստ եւ ինչ եմ այնտեղ տեսնելու։ Բոլորը տեղը չէին իմանում, բայց քանի որ չէին կարա մերժեին, մենք մեքենայով գնացինք իր այն պահեստ, որպեսզի ժուրնալը բացվի եւ ես ասեմ, այ այստեղից է դուրս եկել այն համազգեստները, որը բաժանվել են խմբերին, ապօրինի զինված խմբերին։ Զենքը հետո հայտնաբերվեց Արտաշատում։ Ես չգիտեմ այդ փաստերը այդ 600 հատորների մեջ կան թե չկան։ Սրանք լուրջ արձանագրումներ են, որոնք առեր են, որոնք գտնվում են փաստավակ խմբի արխիվում։ Ընդ որում արխիվը երկու ֆլեշկաների վրա էր, 1 տերաբայթանոց։ Մեկում, երբ որ փաստավակ խումբը հարցեր էր տալիս հրավիրյալներին, նրանց գլուխը չէր երևում, միայն դաստակվի գլուխն էր երևում։ Եվ մյուսը, որ ազգային անվտանգությունը իր համապատասխան կառույցների միջոցով մեզ էր ձայնագրում։ Երկուսն էլ պարոն Վանեցյանի սեղանին եղել են։ Ես չգիտեմ, հիմա շնորհակալություն եմ հայտնում Սասուն Խաչատրյանին, որտեղ Սասուն Խաչատրյանը մեր առաջի հանդիպումը մի քիչ բարդ ստացվեց, բայց հետո մեր համագործակցությունը շատ էֆեկտիվ էր։ Երկու բաներն էլ ինֆորմացիաները գտնում էր իր մոտ եւ իրենք մեծ ծավալի աշխատանք են տալիս։ Ես համոզված եմ, որ այդ ծավալի աշխատանքը ունի շարունակություն։ Ես հիմա բան չեմ անում, բայց կուզեի, որպեսզի մենք արձանագրենք 300.1 հոդվածը։ Այդ հոդվածը միշտ կար, Դավիթ Հարությունյանը ոնց մտցրել էր, փառք ու պատիվ իրեն, նույն ձև էլ հանեց։ Հանեց այն ժամանակ, երբ որ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում էր արդեն իշխանության յուրացման հարցում, սովորական կարգի խափանման միջոցով։ Հետո մենք երեկ, ճիշտ եք ասում, դատավոր ենք ընտրել, կարծեմ, սամական դատարանի։ Միաձայն անցրել, Հրայր Թոմասյան, ապրի ինքը, հրաշք։ Հիմա աշխարհի շատ երկրներում այդ հոդվածը գոյություն ունի, որտեղ այդ հանցագործությունը կա։ Հիմա մենք հանեցինք, որպեսզի Ռոբերտ Քոչարյանին դուրս գա եւ դուրս եկավ։ Հիմա ՄԻԵԴ-ը մեզ տվեց հնարավորություն ասելու, որ մարտի 1-ը բացահայտված է, միարժեք։ Բացահայտված է իմ համար, որպես փաստավակ խմբի անդամ եւ շատ ակտիվ, մարտի 1-ը բացահայտված է եւ մեր ժողովրդի համար մարտի 1-ը բացահայտված է եղել լիարժեք, այդտեղ կասկած չկա։ Գիտեմ, որը որից հետո էր, բայց ինչքան մարդու իրեն քննիչների, ուժային կառույցների, հիմա Աֆյանին ենք դատում, շատ լավ։ Ժամը 6 հետո Աֆյանը չի եղել, Աֆյանին ասել են դու գնա կողմ, դու բան չես հասկանում։ Բայց դեպքում կառավարության շտաբը ինչ արել։ Տիգրան Թորոսյանը այստեղից ծծվում էր։ Ավտոմոբիլները հանում են, ավտոների հետևից կրակում են։ Հետո մի հատ էլ տղա ջան, ով է քեզ ասել կրակել են։ Վերջի ոչ մի փաստ չգտնվեց, որ ավտոմատ հանել են ցուցաներ եւ կրակել են։ Նռնակը այդպես էլ չհայտնաբերվեց այդ ցուցար։ Ցուցար չի հայտնաբերվել։ Մի հատ հետո ինչ որ մի հատ ծուռ ավտոմատ են գտել, ասել են էդի ոնց որ թե ցուցարի մոտ էր, բայց Խաչատրյանի բանը մեքենան դիմակահար կրակոց է ստացել։ Իրանք գտել են հետո այդ կողքը դիմակահար կրակոցը չէր, խայի պարզ գիտեն ով էր։ Այդ մարդը հիմա վաղեմության ժամկետով բոլոր ազատ են։ Չերոմուխա կարող են կիրառեն կոնկրետ խմբեր, կոնկրետ հրամանատարի գլխավորությամբ։ Հիմա դուք միանգամից երբ որ Քլոյանը կարդացել էր մեր այդ զեկույցը հատուկ միջոցների, միանգամից հասկացել էր իր տղային ով կարար խփացել էր։ Ճիշտ եմ հիշում։ Միանգամից, դա պարզ էր, բայց քննությամբ կարելի էր դա հասնել։ Հիմա նայել իդենտիֆիկացվում է այդ կրակոցը, չի իդենտիֆիկացվում։ Եգորյան նշեց մի իրավական լուծում։ Մենք կգնանք այդ ճանապարհով։ Չէ, եթե մենք գնանք այս դետալներով, մարտի 1-ի բացահայտումը, ինչքան էլ ՄԻԵԴ-ը ասի, որ բացահայտված է, որտեվ կառավարման շղթայի մեջ պետք է գտնել։ Ինքը մնալու է այդպես էլ բան են գալու, հետո բան է լինելու, այսպես գնալու ենք։ Առանձին դրվագներ է լինելու։ Այդ դրվագներով թե ինչ մեղադրանք կլինի, չգիտեմ, բայց եկեք գնանք ավելի պարզ ճանապարհով։ ՄԻԵԴ-ը տվել է մեզ այդ հնարավորությունը։ Եկեք 300.1-ը կարող է հիմա բարդ իրավական մեխանիզմներով, չգիտեմ, մենք կմոտենանք այդ հոդվածին ունենալու, բայց դրա փոխարեն կա մեկ այլ հոդված, որը մեզ տալիս է հնարավորություն բան անելու, կամ Տիգրան Աբգարյանի սպանությունը։ Ջահել տղա ներքին զորքերի։ Ես ասում եմ, դիպուկարը հայտնվեց այն ժամանակ, երբ որ չէր բացատրվում ով խփեց Տիգրան Աբգարյանին, շարքը կանգնած է Լեո փողոցում։ Դա խփեցին, մեկ էլ շերիֆը նկարագրում է, որ իրան զեկուցեցին, տեսան դիպուկահարին, կրակեց, հետո սողալով գնաց։ Հիմնավոր չի, ծիծաղելի է։ Եվ այս ամբողջը ունեցել է իր ղեկավարները, ճարտարապետները, հանրապետության նախագահի գլխավորությամբ, 3 շտաբները, առավոտյան Ազատության հրապարակը, մեռանք ասելով ժամը 6:35-ը սկսել, ասում են, չէ, դուք ձեր ժամացույցը սխալ է աշխատել, ժամը 7-ին է։ Ինչ որ քրեական օրենսգրքում գրված է, որ քննչական գործողությունները պետք է լինի ժամը 7-ին։ Կազմակերպված էր, չէ՞։ Ակնհայտ է, ասում են, չէ, չի եղել։ Թամամյան Հովիկը ուրեմն զենքեր էր գտնում, չգիտեմ ինչ որ sense շպրտած զենքեր, բայց այդպես էլ այդ կտրող, ծակող փայտերը, գործիքները, քարերը, ով դրեց, ինչ արեց, մեղադրյալ կա թե չկա, չգիտեմ։ Բայց քաղբանտարկյալներ 100-ից ավել, մեր ընկերները։ Մեկը մեկից պայծառ տղաներ, որոնք կանգնել էին մեր երկիրը առողջացնելու ճանապարհին։ Բոլորը մի համախմբվել էին։ Բոլորին տարան մեկուսարան, բայց մեկուսարանը առողջացավ, ասեմ ձեզ։ Բառից բուն իմաստով։ Իհարկե մենք կորուստներ ունեցանք, հետագայում առողջության լուրջ կորուստ ունեցան մեր ընկերները՝ Մյասնիկը Մալխասյան, եւ այդպես։ Շատերը նաև կյանքը կորցրեցին։ Հիմա գալիս ենք, արդարություն ենք փնտրում, արդարությունն էլ է մեր ձեռքին։ Հարգելի գործընկերներ, ՄԻԵԴ-ը տվել է այդ հնարավորությունը։ Տվել է, եկեք օգտվենք։ Եվ ակնկալում եմ, որ այսքան տարիներից հետո այդ հնարավորության իրավական ձևակերպումները պետք է գտնենք թե պարլամենտի, թե արդարադատության նախարարության, թե ուրեմն գլխավոր դատախազության, թե քննչական մարմինների, որոնց աշխատանք երկու ղեկավարները ես շատ բարձր եմ գնահատում։ Հատկապես երբ որ ազգային անվտանգությունը Պողոսյանը ղեկավարում էր, այնտեղ իրենց փոքր խմբով իրանք շատ ավելի նյութական մեր կորուստները հետ բերելու հնարավորություններ էին ունենում։ Հատուկ քննչական ծառայությունը, որ դարձավ նաև հակակոռուպցիոն կոմիտե, այսօր էլ այդ հատորները պետք է դարձնի այնպիսին, որ մենք մեր խնդիրը կարողանանք լուծենք։ Տիգրան Ագբարյանը ասացի, չէ, ամենահրեշավոր բան էր։ Կադրերը դնում ենք, ասում ենք, նայեք, սպան ոստիկանության դիպուկահար հետևից 9 մմ-անոց ատրճանակով կրակում է ցուցարողությամբ։ Մի մարդ ունենք, որ մեջքից մահացու վիրավորում է ստացել։ Բա լավ, այդ մի ոստիկանին բան չէ, լավ, այդքան զենք, ավտոմատ, այն խեղճ դաստակը ինքը թե մի հատ Ուզբեկստանում ծառայություն անցած, ներքին գործերում, զորքերում բաժնի պետ էր, ասում էր 0.6-ում բանը ավտոմատները լսեցի, մինչև այդ ավտոմատ չկար։ Բերեցի, ասենց բաժանեցի։ Ես հարց եմ տալի, ոնց այդ քո կյանքում դենց հաճախ ալ են ու բաժանես։ Դե ասում է չկար, հիմա եղավ։ Իա։ Բանը ԲՄՊ-ն հանեցին, գցեցին ցուցարների մեջ։ Մեկը պատժվեց դրա համար։ Ասում եմ, այդ հանել ենք, որ ժողովրդին վախացնենք։ Բա ասում եմ, բանը, պուլեմյոտը, որ դրած է վրեն, դա ինչի համար էր։ Կարար կրակեր։ Այդ սաղ պարզ է, այդ բոլոր զեկույցներում կան։ Այս զեկույցները իր աշխատանքը 17.5 տարի հետո տվեցին իրանց պտուղները։ Եվ այդ պտուղները տվեցին ՄԻԵԴ-ի լեզվով, դա պետք է տային Հայաստանի Հանրապետության համապատասխան կառույցների իրավական որոշումների միջոցով։ Դա չի եղել։ Բայց հիմա եկեք ՄԻԵԴ-ից շնորհակալ լինենք եւ գնանք առաջ։ Դա կլինի արդեն իրական իրավական բացահայտումը։ Ես չգիտեմ 300.1 կլինի թե չէ, բայց Դավիթ Հարությունյանը մեկ-մեկ պետք է հարցնել։ Դու հրաշալի 13 տարեկանում բարձրագույն կրթություն ես ստացել։ Բա ափսոս չէ կրթությունը բերեցիր, որպեսզի խառնես երկիրը իրավական տեսանկյունից։ Սա էմոցիաներ են, բայց սա էմոցիաներից զուտ նաև փաստացի նյութեր ունենք, որ մեզ այդ հնարավորությունը տալիս է։ Եկեք օգտվենք այդ հնարավորությունից։ Հրաշալի աշխատանք կատարել են մեր ընկերները։ Չգիտեմ, Վահե անունը տամ թե չտամ։ Տամ։ Չէ, եթե վնաս չի տալու, տամ։ Որտեղ Վահեն այն իրավաբանն էր, որը նաև պատրաստեց Սամրական դատարանի այն, որ տանայինք, տեղափոխեինք այդտեղ խնդիրը, եւ քանի որ Սամրական դատարանի վրա վստահ չեն, որտեղ 2003-ին Սամրական դատարանը այնուամենայնիվ կայացրել է Ռոբերտ Քոչարյանին ոչ հաճելի որոշում։ Չէ, հանրաքվեի հետ կապված։ Իրանք այդտեղ էլ ռիսկ տեսան, ասին, արի ավելի լավ ավտոմատներով շարվենք պատերի տակ ներսում, հանկարծ դատավորների մտքով ուրիշ բան չանցնի։ Ուրիշ բաներ էլ կարամ ասեմ, բայց եթե քննությանը հետաքրքրի, ես կարող եմ գնալ ձեր մոտ կամ եւ ասեմ այդ օրը, որ դատավորի հետ ինչ ճնշում է եղել։ Այն ինֆորմացիան, որ ես տիրապետում եմ որպես փաստավակ խմբի անդամ։ Կարծում եմ դա ձեզ շատ կհետաքրքրի։